Այսօր Երևանի կենտրոնում Իգնազիկից եւ Ատրճանակից կրակոցներն արձակվել, ինչի հետևանքով մեկ հոգի զոհվել է, մյուսի վիրավորվել եւ տեղափոխվել հիվանդանոց։ Քնչական կոմիտեի տվյալների համաձայն սպանվածը 43-ամյա Գարիկ Մոսինյանն է, վիրավորվածը 39-ամյա Վահագն Աբգարյանը, երկուսն էլ Լոռու մարզից են։ Հիվանդանոցից հայտնվեն, որ Վահագն Աբգարյանի կյանքին վտանգ չի սպառնում, կենսական օրգաններ չեն վնասվել։ Դեպքի ականատեստները պատմում են, որ երկու փախչող երիտասարդի են տեսել։ Երբ մենակ տեսել հեռվիկ ու երկուսի այն Դեռևս պարզ չէ, թե արդյոք սա կանխամտածված պատվիրված սպանություն էր, թե ոչ։ Փաստաբան Նորայր Նորիկյանը նշում է, որ միայն մի բան պարզ է. Ցինիզմը, որը դրսևորվել է նման հանցագործում քաղաքներ օրը ցերեկով Երևան քաղաքի կենտրոնում, որտեղ տեղակալված է նաև Հայաստանի Հանրապետության կառավարության 3-րդ մասնաշենքը, խոսում է մի բանի մասին, որ մեր երկրում կան մարդիկ, ովքեր իրենց վեր են դասում ամեն ինչից, ովքեր որոնց համար ոչ մի օրենք կամ իրավական, ասենք, միջավայր իրենց համար խորթ է, իրենք փորձում են ամեն ինչ անել, որպեսզի իրենց խնդիրները լուծեն իրենց մեթոդներով։ Փաստաբանը հայտում է, որ սա լրջագույն ահազանգ է իրավապահ մարմինների համար։ Այն մթնոլորտը, որը կարող է նպաստել այս սկսի հանցագործությունների ծնմանը եւ առաջացմանը, պետք է խստիվ մեկուսացվեն եւ իրավասու մարմինները պարտավոր են անել իրենց կախված հնարավոր ամեն ինչ, բացառելու այս սկսի հանցագործությունները եւ պատասխանատվության ենթարկելու բոլոր այն անձանց, ովքեր մասնակից են նշված հանցագործության։ Նշենք նաեւ, որ քնչական կոմիտեում սպանության եւ սպանության փորձի արդիվ քրեական գործ է հարուցվել, կատարվում են օպերատիվ որոնողական աշխատանքներ հանցագործության բացահայտման ուղղությամբ։